Այսօր գտնենք, գտնագադարենք մեր սիրելի Լիբանանի անկախության տոնը։ Ինչ կնշանակի անկախություն։ Օդար դիրաբեդութենեն անկախացած։ Այսօր մեր Լիբանանը, մեր սիրելի Լիբանանը ազատ, անկախ եւ քերիշխան է։ Մենք Լիբանանը որքան կսիրենք։ Ինչու կսիրենք Լիբանանը։ Որովհետև ծնած ենք հոս, գաբրինք հոս, ինչպես կսիրենք Լիբանանը։ Մեկ-մեկ, ով որ պիտի խոս կարնե, ձեր տող բարձրացնի։ Ինչպես կսիրենք Լիբանանը։ Ռամեն, բարձր։ Այո։ Որովհետև մեր երկիրն է։ Մենք Լիբանանը կսիրենք, երբ գլանք օրինագելի քաղաքացիներ։ Ինչ ասել է օրինագելի քաղաքացիներ։ Մենք որպես Լիբանանահայ աշակերտներ առաջին բարդինք, ուր որ գաբրինք, մաքուր գոգիկ պահել, մեր շրջապատը մաքուր պահել, ինչպես գլանք մենք հավատարիմ քաղաքացիներ, հավատարիմ լիբանանցիներ, ինչպես մեկ ունի պատասխան։ Այո, հրամմե։ Ահա։ Այո, մենք կխոսենք մաքուր հայերեն որպես հայեր, բայց նաև կխոսենք մաքուր արաբերեն որպես լիբանանցիներ։ Ուրեմն առաջին տասը որ քաղեցինք որպես լիբանանցիներ, պետք է որ նաև լիբանանի լեզուն դիրաբեդենք եւ մաքուր խոսենք արաբերենը։ Համաձայն։ Պետք է որ նաև գիտնանք լավ ճանչնանք մեր լիբանանի պատմությունը եւ լիբանանի պատմութենեն դասեր քաղենք, որբեսի մենք այսօրվան լիբանանցիները անցյալին պատահած սխալները չգրկնենք։ Մենք պետք է սիրենք զիրար։ Որևէ լիբանանցի պիտի սիրե այլ լիբանանցիին։ Հետո ասեք։ Մենք պիտի չսենք, ասի իսլամ լիբանանցի է, ասի քրիստոնյա լիբանանցի է, վայլան։ Մենք բոլորս նույն տրոշակին եւ նույն երկիկին տակ կպատկանենք։ Բոլորս լիբանանցիներ ենք եւ կսիրենք զիրար համահավասար։ Վերջին գետը նախքան անցրևս սկսիլը։ Մենք որպես հարազատ ու հավատարիմ լիբանանցիներ, հիմնականը մենք որպես աշակերտներ պիտի խոստանանք մեր սիրելի Լիբանանին, որ մենք պիտի հասնենք բարձրագույն ուսման կարգին, որպեսզի զարգացած լիբանանցիներ դանք ու շնորենք լավագույնը մեր սիրելի Լիբանանին։ Լիբանանը արժանի է լավագույնին։ Եվ մենք որպես լիբանանցիներ խոստանանք, որ մնայուն ու հարադև պիտի զարգանանք, որպեսզի նաև մեր հետ զարգացնենք մեր սիրելի Լիբանանը։ Լիբանանը ունի անցյալի փառավոր անցյալ, բանզալի անցյալ, եւ մենք որպես աբակա սերունդ պիտի գերդենք նաև փառավոր Լիբանանի աբական։ Թուգեք, որ պիտի գերդեք Լիբանանը, ցեզ մեր յուրաքանչյուրը իր նվիրումով, իր ամբողջական զորակցությամբ Լիբանանի հայրենիք գերտման, մենք միասնաբար ծերծերքի դրված պիտի ունենանք փայլուն աբակամը մեր սիրելի Լիբանանին։ Հետևաբար, չի բավեր մենք միայն տրոշակ բարձրացնելով, երկելով, ասմունքելով սելու կսիրենք Լիբանան, այլ մեր առօրյա ապրումով։ Լիբանանը, որ հիմա հոս գրեցիք Լուբնանը, այս Լուբնանը պիտի փորագրվի, ամրագրվի մեզ մեր յուրաքանչյուրի սրտի մեջ, խղճի մեջ, եւ մենք միասնաբար այս սիրելի Լիբանանը, մեր հայրենիքը Լիբանանը պիտի քուրքուրանք, եւ մենք պիտի պաշտպանենք Լիբանանը բոլոր թշնամիներեն։ Աբրիկ, ամեն տարի այս օրերուն մնաք հավատարիմ լիբանանցիներ, բայց նաեւ չմոռնանք, մենք որպես ձակումով հայեր
ինչպես նաև մենք հավատարիմ ենք մեր սիրելի մայր հայրենիքին, նույնպես եւ այնպես կմնանք հավատարիմ մեր սիրելի եւ շատ սիրելի Լիբանանին։ Աբրիկ գրգին անգամ ամեն դայվի այս օրերուն։ Գելստելելու ենք ոբխեր։ Աբրիկ Հայրե, դողանցելով դասարան պատրաստեք, աբրիկ։